սերգելի հեռուստադիտողներ, եթերում առողջ Արցախ հեռուստանախագիծն է։ Երբ առաջին անգամ 2002 թվականին համաշխարհային առողջապահական կազմակերպության նախաձեռնությամբ օրացույցում ընդգծվեց օր, որպես թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդության դեմ պայքարի օր, երևի չէին էլ պատկերացնում մասնագետները, որ գրեթե 20 տարի անց թե հիվանդությունը և թե հանգամանքների բերումով այսօր COVID-ի հետ կապված առավել քան երբևէ արդիական կլինի այս թեման։ Խոսելու ենք թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդության մասին և իմ այսօրվա հյուրը բժիշկ թերապևտ Լիլիթ Բախշյանն է։ Բարի երեկո, բժշկուհի։ Բարի երեկո։ Ամբողջ հանրությունը վախվորած է թոքերի հիվանդությունների հետ կապված։ Ինչ է թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդությունը, խնդրեմ։ Թոքերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդությունը դա մի հիվանդություն է, առաջինը պրոգրեսիվ հիվանդություն է, որի ժամանակ տեղի է ունենում օդի հոսքի արագության դանդաղում, ի պատասխան արտաքին միջավայրի գործոնների հանդեպ, այսինքն ավելի կոնկրետ փոշու և վնասակար մասնիկների վրա։ Բավականին լայն տարածություն ունի, քանի որ վերջին տարիներին է այդ տենդենցան նկատվում ու հիմնականում ծխողների մոտ է ի հայտ գալիս։ Ինչու վերջին տարիներին, քանի որ արտաքին միջավայրի օդը շատ կեղտոտված է ու ծխելը թեկուզ շատ են պրոպագանդում, որ ծխելը կչացնեն, բայց ցավոք սրտի շատ է և հիմնական ռիսկի գործոններից մեկը հանդիսանում է ծխելը։ Միջազգային մի քանի թիվ կարող եմ ներկայացնել, ասենք զարգացած պետություններում մահացության թիվը ծխողների մոտ, նկատի ունեմ, 80% տղամարդկանց մոտ և 60% կանանց մոտ, իսկ զարգացող պետություններում համապատասխան 40% և 20%։ Դա բավականին լուրջ թվեր են, Բացի դրանից, ասենք օդի աղտոտվածությունը, եթե վերցնենք զարգացած պետություններում գործարանները և այլ հիմնարկները, որոնք որ աղտոտում են քիմիական արտահոսքը, եթե պաշտպանված են ավելի, այդ տոկոսը համապատասխան իջնում է, իսկ եթե այն զարգացող պետություններում այդ պաշտպանությունը համապատասխան ցածր մակարդակի վրա է, հիվանդացությունը ավելի բարձր է։ Պատճառները կան և էկզոգեն, և էնդոգեն։ Էկզոգենը այն են, որոնք ասենք դրսից, արտաքին միջավայրից են ազդում մարդու վրա, և կան էնդոգեն։ Էնդոգենն էլ գենետիկան է հիմնականում, և այս գենետիկայի մեջ մենք ներգրավում ենք նաև ալֆա 1 տրիպսինի, հակատրիպսինի պակասը, դա կազմում է 1% դեպքեր հիվանդների մոտ, եթե ախտորոշում են։ Նաև բրոնխների հարթմկանների գերկծկվածության հակումը, անամնեզում բրոնխիալ ասթման, այդ դրանք նպաստում են թոքերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդության զարգացման, և ինչու չէ ալերգիաները։ Այսինքն եթե հակվածություն ունեն ալերգիաների, այդ հիվանդների մոտ ավելի վառ ու արտահայտված է լինում։ Այո, մինչ մենք խոսենք գանգատների մասին և հետագա թեմային վերաբերող մեր քննարկումները, ցավալեք, օրինակ երբ բժշկագիտությանն ես դիմում, կանխարգելման ցանկում նշվում է, որ անպայմանորեն հրաժարվել ծխելուց, խուսափել ծխախոտի երկրորդային ծխելուց, այսինքն հենց որ մենք ծխով լիքը օդնենք կլանում, այո, խուսափել շնչառական վարակներից։ Ես ինչու կանգ առա այս կետի վրա, որովհետև այսօր արդեն աշխարհը չի կարող խուսափել շնչառական այն վարակից, որը մեզ բոլորիս մտատանջում է, COVID-ն է, այնպես որ որքան էլ խուսափենք, և ինչպես նշեցի, հնարավոր չէ, այսօր պայքարում են COVID-ի դեմ և կողքից կա այս հիվանդությունը, որի մասին մենք խոսում ենք, այդ առումով կողքապակսվածությունը որքան է։ Ընդհանրապես մի քիչ առաջ ընկանք այդ կանխարգելման պահով,
Ուրեմն ոչ միայն COVID-ը, այլ բոլոր շնչական վերին շնչողների սուրվարակները հանդես են գալիս որպես սրացում, այդ սրացումը առաջացնող հենց գործոն են իրենք հանդիսանում եւ ավելի են բարդացնում հիվանդության ընթացքը։ Այսինքն մենք եթե պայքարելու ենք սրացման դեմ եւ վրա է հասնում ասենք շնչառական վիրուսները, ինչ որ հա, ինչ որ հիվանդություն վիրուսային, դա ավելի է բարդացնում։ Երկրորդը պրոֆիլակտիկայի այդ կանխարգելման մեջ մենք ուշադրություն ենք դարձնում հիվանդի պացիենտի կյանքի որակի լավացման, այո, լավացմանն ենք ուշադրություն դարձնում, այսինքն եթե ախտանիշները մենք վերացնում ենք, ստացվում է, որ կյանքի որակը լավանում է։ Այդ կանխարգելման մեջ նաև մեծ տեղ է գրավում պատվաստումները, այո, առաջինը հիմնական տարածվածություն ունի վակցինացիան գրիպի դեմ, պնևմոկոկի դեմ, դե վերջին 1-2 տարիների, 1 տարում ասենք այդ COVID-ի դեմ, թեկուզ դեռ հետազոտման եւ քննարկման փուլում է գտնվում, այո, ճիշտ եք ասում, կանխարգելումով մենք մի քիչ առաջացանք, որովհետեւ բոլորիս ուզում է COVID-ը, ինչ ուզում ենք խոսենք, ինչի մասին խոսենք, COVID-ը կարծես կարմիր թելի պես անցնում է։ Գանգատների մասին խոսենք բժշկուհի, ինչ գանգատներով են ներկայանում հիվանդները թոքերի քրոնիկ հիվանդության դեպքում։ Առաջինը ինչ անհանգստացնում է պացիենտին, դա խորխով հազն է, այո, հետո նշում են հիվանդները հևոտ, հևոցի տարբեր, ասենք, աստիճաններ, արտահայտված, թույլ արտահայտված, քիչ արտահայտված, ֆիզիկական ծանրաբեռնվածության անտանելիությունը, գերհոգնածությունը, սրացումների ժամանակ ջերմության բարձրացումը, այ հիմնական ախտանշաններն են, որոնք անհանգստացնում են տվյալ պացիենտներին։ Այո, հազը որքան պետք է տևի, որ մտահոգվի պացիենտը։ Եթե երկարատև, ասենք 6 ամիսների ընթացքում, անընդ մեջ հազում է, անընդ մեջ կամ մեկ վերջին 1 տարում, այո, ընդհանուր ասենք տևողությունը էլի 6 ամիս եւ ավելի, արդեն պետք է հիվանդը դիմի եւ անհանգստանա։ Մենք ոչ մասնագետներս այդ երկարատև հազողների մոտ, երբ մեզ մոտ են գտնվում, ավելի անգամ կարող ենք խզոց լսել կրծքավանդակում, դա էլ է մեզ անհանգստացնում։ Իհարկե, ուղղակի մեր բնակչությունը սպասում է, մինչև դանակը ոսկորին չի հասնում, չեն դիմում, տենց հազալով ասում են ծխում եմ, հազում եմ, ու չեն էլ պատկերացնում, որ հենց այդ ծխելն է հանդիսանում կարևոր գործոն, պատճառ, որ ազդում է եւ բերում է անդարձելի պրոցեսների։ Այո, այսինքն եթե կա երկարատև հազ, խորխ, լորձային եւ կպչուն, կարող է լինել նաեւ թարախային, այդ կրծքավանդակում ինքներդ ուշադիր լինեն, մեր հեռուստադիտողներին է խոսքս հղում, կամ էլ մենք ուշադիր լինենք մեր կողքինի հարազատի հարևանի նկատմամբ նրանց ուղղորդենք բժշկի նման դեպքերը։ Այսօր ժամանակակից բժշկությունը ախտորոշման ինչ մեթոդներ ունի, որպեսզի մենք ախտորոշենք քրոնիկ հիվանդությունը թոքերի։ Նու նախ հիվանդը մտնելուց բժշկի մոտ, բժշկասենյակ, առաջինը տեսքից զննում ես, առաջինը տեսքն էլ է ահագին ինֆորմացիա է տալիս, քանի որ այդ տեսակի հիվանդները լինում են սենց կոպիտ ասած երկու խմբի են դասվում, մեկին վերագրում են գույնով էլի, վարդագույն, մեկին էլ ասում են կապտավուն, ցիանոտիկ, այսինքն դա կապված է հիպոքսիայից, կապված է հիպոքսիայի հետ, հիպոքսիան դա թթվածնի պակաս է, ու քանի որ հոսքը դանդաղում է, օդի հոսքը, արագությունը դանդաղում է, համապատասխան տեղի է ունենում գազափոխանակման խանգարումներ եւ փոխանակ, ասենք, թթվածնի մակարդակը արյան մեջ հասնի նորմալ կոնցենտրացիայի, կատարվում է հակառակ պրոցեսը, իջնում է, ու զնման պատճառի բանի մած բժիշկը հենց մտողի գույնից էր կարող է տարանջատել, իհարկե, հետո ասենք զնման ֆիզիկական մեթոդներով մեր օբյեկտիվ լսում ենք թոքերը,
սիրտը ճնշումն ենք չափում եւ այլն եւ այլն, ինչ որ պետք է զնման ժամանակ կատարվի, հետո հա ասենք կրծքավանդակի ձևից, շնչարական ակտից, հետո հաճախականության, շնչառության, այդ ամենը մենք նկատի ենք ունենում եւ տեսնում ենք ինչ է կատարվում օբյեկտիվ տվյալներից, նո ամենապրիմիտիվը էս պուլսօքսիմետրիան է, հիմա բոլորն էլ գիտեն սա ինչ է, նույն այդ COVID-ի պատճառով սատուրացան ենք ստուգում, այսինքն որոշվում է թթվածնի մակարդակը արյան մեջ, այո, որոշում ենք եւ ըստ սրան էլ ենք արդեն պատկերացնում ինչքանով է այդ հիպոքսիայի արտահայտվածությունը։ Նու կատարվում է ինչ ռենտգեն հետազոտություն կրծքավանդակի օրգանների, երբեմն ծանր դեպքերում կարող ենք անել նաեւ կոմպյուտերային տոմոգրաֆիա, այո, հետո ամենակարևորը, որ մեզ օգնում է դիագնոստիկայում, ախտորոշման, ասենք աստիճանի, ինչ դասի, ինչ ծանրության է թոքերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդությունը գտնվում, դա սպիրոմետրիան է, դա շատ կարևոր մեթոդ է, երբ կատարում ենք առանց դեղորայքի, այսինքն հիվանդի իրական վիճակը տեսնելուն համար, և կատարում ենք փորձ, բրոնխոդիլատացում փորձ, տալիս ենք դեղորայք, հիվանդը շնչում է ինգալացիոն ճանապարհով և կրկնակի կատարում ենք այդ սպիրոմետրիան։ Սպիրոմետրիայի երկու տվյալները իրար հետ համադրելով արդեն պարզ է, ստեղ տեղի է ունենում դարձելի պրոցես, թե անդարձելի ու աստիճանը։ Հեռուստադիտողը կարող է զարմանա, բայց այս փուչիկները սովորական հենց այնպես չեն տեղադրված այսօր մեր սեղանին, որովհետև մենք ծրագրի մեր մյուս հատվածում բժշկուի հետ խոսելու ենք, թե այս եւ այլ կարգի ինչ ցուցումներ եք տալիս հիվանդներին, որ տանը կիրառեն եւ նրանց կատարածն ու ձեր բուժումը համատեղ ավելի լավ արդյունք տա։ Ծրագրի այս հատվածում մեր հարաբերական պացիենտի օգնությամբ, ով ի դեպ բուժաշխատող է և սիրով համաձայնեց օգնել մեզ այս պարագայում, բժշկուհու թելադրման կներկայացնենք, թե ինչ դիրքեր պետք է ընդունի պացիենտը խորխի կուտակման ժամանակ, որպեսզի նրա շնչառությունը հեշտանա։ Խնդրեմ բժշկուհի ձեր ներկայացնելու։ Ուրեմն առաջի դիրքը, որը կոչվում է օրտոպնոե, պացիենտը հենց ինքն է ընտրում, անկախ ամեն ինչից, այսինքն մարմնի թելադրման պլանը։ Այո, այո, ուրեմն այդ օրտոպնոյի դիրքը ինչով է, ինչպես է, հեսա ցույց կտանք, այսենց մի քիչ առաջ է գալիս, այսենց ու հենվում է այսենց արմնկներով, որ շնչառությունը հեշտանա։ Այո։ Նու հիմնականում եթե մտնում ես հիվանդասենյակ, տեսնում ես հիվանդը այս դիրքում ու հաճախաշնչություն է դիտում, արդեն պարզ է, որ թոքերի, բրոնխների հետ կապված խնդիրներ ունի։ Այո։ Կա սենց արտահայտություն, դիրքային դրենաժ։ Այո։ Այսինքն մենք կարող ենք մեր դիրքի փոփոխությամբ օգնել, որպեսզի խորխը, կուտակված խորխը հեշտ արտաբերվի եւ հիվանդի վիճակը էլ ավելի լավանա, այսինքն շնչական մակերեսը բացվում է եւ հիվանդը ավելի նորմալ է շնչում։ Ուրեմն եթե մենք ունենք խորխի կուտակում թոքերի վերին մասերում, նո դա հիմնականում թոքաբորբերի կամ բրոնխոէկտազների ժամանակ է լինում, հիվանդը նստում է այդ նույն օրթոպնոյի դիրքում, կամ էլ կարող է ասենք պարկել գլխավերևը բարձրացրած վիճակում։ Այո, այսինքն որքան հնարավոր է գլխավերևը բարձր, որքան հնարավոր է գլխավերևը բարձր դիրքում, ըհը, կիսանստած վիճակում, ըհը, եթե ունենք բորբոքային պրոցես կամ թոքաբորբ կամ էլի բրոնխոէկտազ եւ խորխի կուտակում ձախմասում, այո, ապա ավելի լավ կլինի, որ հիվանդը պարկի աջ կողքի, ու հակառակը, եթե աջ կողմում է, պարկում է ձախ կողքի վրա, այսինքն նայած որ թոքն է ախտահարված, այո, իհարկե, այո, այո, ըհը, այսպես, եւ հակառակը, խնդրեմ, եւ հակառակը, եթե ստորին մասերում է պրոցեսը, ապա պետք է գլխավերևը ներքև պարկի եւ ոտքերը բարձրացնի։
Այսինքն նույն դիրքն է հակառակ։ Հակառակ։ Այսինքն պետք է գլուխը ինա ոտքերը դնի այս կողմում, ինա խնդրում ենք ցուցադրել այդ դիրքը, այո, ոտքերը բարձր, այո, ոտքերը պետք է լինի հիվանդի բարձր, ավելի բարձր, եւ գլուխը ցածր դիրքում, հա, գլուխը ցածր դիրքում, այո, այո, խնդրեմ ինա, ես գիտեմ, որ նաև բժիշկների ցուցումով մեջքի պարկել չի կարելի նման դեպքերում, ճիշտ է, թե չի կարելի, ասենք, եթե պրոցեսը տեղակայվում է այս մեջքի կողմում, այո, այո, այսինքն ավելի ներքև, ներքև եւ դեպի դուրսը, այո, կարող են հիվանդները պարկել դեմքի վրա, այսինքն եթե պաթոլոգիան, ինչպես նշեցիք, տեղակայված է ավելի արտահայտող դեպի մեջքի կողմը, այո, պարկում են այս դիրքում փորի վրա, փորի վրա հիվանդը պետք է պարկի փորի վրա, այո, կան ասենք ֆիզիկական արժույթներ, որոնց օգնությամբ էլի կարող ենք մենք շնչառությունը ավելի լավացնել, այո, դրանք այդ շնչական մկանների զարգացվածության վրա են ուղված, այսինքն ինչ են կատարում, կրծքավանդակը բարձրացնում ենք, իջացնում, այո, այսինքն կատարվում է շնչական ակտի իմիտացիա, այո, այսինքն բարձրացնում ենք, իջեցնում ենք, այդ ձևով ինան կկատարի ձեր ցուցումով եւ հեռուստադիտողին պարզ կլինի բարձրացնել կրծքավանդակը եւ իջացնել, հետո կատարում ենք խոր ներշնչում եւ խոր արտաշնչում, այո, էտել է, բացում է թոքերը եւ այդ կանգային երևույթները վերանում են, ոչ թե վերանում են, այլ քչանում են, այո, այո, այդ նպատակով մենք կարող ենք նաև փչել փուչիկ, այո, բոլոր հիվաններին, անկողնային, ասենք, ում մոտ կարող են առաջանել կանգային երևույթներ, թոքաբոր բերով, թոքերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդություններով մենք տալիս ենք, խորհուրդ ենք տալիս փուչիկ փչել, իմաստը այն է, էլի նույնը, եթե որպեսզի թոքերը բացվեն լիարժեք եւ միանան կոմպենսատոր հնարավորությունները, այո, այսինքն մեզնից ոչինչ չպահանջող, մեծ ջանքեր չպահանջող եւ մեծ ծախ չպահանջող փուչիկն է, որը շատ կօգնի թոքերի ճիշտ աշխատանքին եւ օրվա մեջ որքան փչել փուչիկ բժշկուհի, ասենք, դա կախված է հիվանդի ծանրության աստիճանից, եթե ծանրեն շատ երկար չեն կարող փչել, նու սկսեն քիչ-քիչ 2-ից 3 րոպե փչեն, հանեն նոր ու այդ ժամանակը երկարացնեն, ոչ թե միանգամից այդ ծանրաբեռնվածությունը վերցնեն իրենց վրա, որովհետև դա էլ կարող է վատացնել վիճակը, կարող ենք նաև գիրառել այսպես ծեծելով ներքևից վերև, այսպես առաջինը դա ինչ է կատարվում այդ պրոցեդուրայի ժամանակ, լավանում է արյան հոսքը, այո, արյան շրջանառությունը լավանում թոքերում եւ էլի մեխանիկական ինչ որ դրենաժի տեսքով, այսինքն ներքևից վերև մենք բերում ենք այդ կանգառած եւ խորխը եւ այդ կանգային երևույթները օգնում ենք, որպեսզի դուրս գա, այսինքն երբ հիվանդին բժիշկը ասում է, որ տանը պետք է այդ գործողությունները կատարվի, հարազատները ուրախ լինեն, պատրաստական լինեն եւ առանց զլանալու օգնեն իրենց հիվանդերին, իհարկե չծեծել, սա կես կատակես լուր, բայց ինչպես նշեցիք, ներքևից վերև թոքերի ուղղությամբ հալվածներով օգնենք մեր հարազատներին, որպեսզի նրանք արագ ապակինեն, այո, շնորհակալ ենք ձեզ ինա, որ օգնեցիք մեզ այս հատվածում, իսկ մենք թերևս ամփոփ ենք այսօրվա զրույցը եւ բժիշկը ասելիք կունենա դեռ։ Բժշկի եւ բուժման մասին խոսելով, ես գիտեմ, որ ոչ միայն այս պաթոլոգիայի, այլեւ բոլոր բժիշկների հետ երբ զրուցում ենք, մեր արցախցի հիվանդները եւ երեւի մտածելակերպից ելնելով եւ գուցե եւ շատերի կրթամակարդակն է պատճառը, որ կարծես ընդդիմանում են բժիշկների բուժումներին, մտածում, որ սա կարելի է անել, այն չանել, դուք էլ եք առնչվում նման երևույթին։ Իհարկե, գրեթե ամեն օր։ Այո։ Այսինքն ձեր խորհուրդը, ձեր այստեղ արդեն հորդորը հիվանդներին, երբ բուժման մեթոդները կան հստակ, պետք է հստակույնս պահպանել։ Իհարկե։ Ուրեմն ասեմ, առաջինը ժամանակին դիմելն է, շատ մեծ նշանակություն ենք տալիս դրան։ Երկրորդը՝ լսել բժշկի խորհուրդներին եւ կատարել, եթե կարիք կա, դեորայքային բուժում։
յուրաքանչյուր հիվանդություն ունի եւ դեղորայքային եւ ոչ դեղորայքային բուժներն ու ոչ դեղորայքայիններից մենք քիչ առաջ խոսեցինք եւ ցույց տվեցինք։ Այո։ Իսկ ինչ վերաբերում է դեղորայքային, ու նաեւ հա նշեմ, ոչ դեղորայքայինների մեջ կարեւորագույնը, որ պետք է տվյալ հիվանդության ժամանակ, այսինքն թոքերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդության ժամանակ թարգել ծխելը։ Քանի որ մենք դեղորայքը տալիս ենք, որպեսզի թոքերի բրոնխների վիճակը լավացնենք, իսկ այդ ամենաառաջին նախապայմանը իհարկե պաթոլոգի գործոնը շարունակվում է ծխողի մոտ, այսինքն պետք է հրաժարվել, համար մեկ խնդիրն է։ Եվ նշանակում ենք համապատասխան, ասենք աստիճանի, ծանրության աստիճանից ելնելով, ինչ որ ասեցինք, համապատասխան բուժում։ Հիմնականում մեր պացիենտները լսելով հորմոն անունը միանգամից խուսափում են եւ չեն ուզում, բայց չեն մտածում, որ հենց հորմոնները այդ նույն հորմոնը ինքը վերացնում է այն ախտածին պրոցեսները, որոնք որ բերում են հենց իրենց այդ շնչական անբավարարության և կյանքի որակի վատացման։ Այո։ Ուրեմն էտել է պետք է աշխատենք, որ խոչընդոտում է ձեր գործին։ Այո, իհարկե։ Այո։ Եվ որ ասում ես պետք է երկարատև օգտագործես կամ ամբողջ կյանքի ընթացքում, դա էլ կարծես դատավճիռ է ինձ համար։ Ու թեկուզ եթե բացատրում ես, որ այդ դեղորայքն է քեզ պահելու, որ դու քեզ լավը զգաս, այսինքն կյանքիդ որակը լավանա, եթե գալիս է այն պահը, որ ախտանիշները բացակայում են, պացիենտը իրան շատ լավ է զգում, միանգամից դադարեցնում է, ես լավ եմ, չեմ ընդունելու։ Այո։ Ու գալիս է մի պահ, որ նորից վատանում է, ու այդ ամբողջ ճանապարհը եւ ավելի վատ եւ ավելի ուրիշ, ավելի բարդ տեսակի բուժումներով պետք է դու հանես պացիենտին այդ վիճակից եւ նորից բերես այդ կոմպենսացված վիճակին հասցնես։ Շնորհակալ եմ ձեզ բժշկուհի, որ այսօր մեզ հետ եք ձեր կարևոր խորհուրդներով, ամփոփելով օրվա զրույցը, հիշեցնեմ, որ բժշկուհի Բախշյանի հետ խոսում ենք թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդության մասին, ու հեռուստադիտողին զգուշացում նաև հորդոր, որպեսզի ձեր թոքերը այս փուչիկի տեսքի չվերածվեն, ուշադիր եղեք, ընդհանրապես հիվանդության ընթացքում ճիշտ պահպանեք բժշկի ցուցումները, կատարեք ձեր հարազատներին, խնդրեք, որպեսզի նրանք ձեզ հետ լինեն հիվանդության ողջ ընթացքում, օգնեն ոչ դեղորայքային բուժման պարագայում, դուք էլ հետևողական եղեք, երբևիցե բուժումը ինքնուրույն չընդհատեք, ինքնաբուժությամբ չզբաղվեք, և արդյունքում կշահեք դուք ունենալով լավ և երկար կյանքի տևողություն։ Առողջ ապրեք։